որ երեքը բացահայտ են մեզ համար կարծսով ռականյան դարձել ականատեսը կամ մասնակիցը լինել տարբեր բողոքի ակցիաների տարբեր խնդիրներով սոցիալական տարբեր խմբերի մասնակցությամբ Իմ այս շեմ պատրաստում նշել բոլոր այդ խնդիրները դրանք շատ-շատ են անդրադառնանք դրանցից մեկին խոսքը թղամարտքաց եւ կանանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովման մասին օրենքի մասին է։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ եկեղեցական հայեցակարգային հիմնադրույթների գրասենյակի տնօրեն Բագրատ եպիսկոպոս Սկալստանյանի հետ։ Աստված օգնակա։ Աստված բաղապանցի նախաձեռնությունը արդեն տևական ժամանակ կա, հանրային ծժողությունը արդեն տևական ժամանակ կա, այսօր նույնիսկ բողոքի երթ է անցկացվել, որին մասնակցել են նաև հոկեվորականներ, ի՞նչն է ցես դուրսբերել փողոց հոկեվորականների նկատմամբ։ Դե ընդհանուր առմամբ, եթե նայելու լինենք, հոկեվորականները կոճված են իրենց ոդը պաշտպանելու եւ արժեքները պաշտպանելու, եւ արդեն երկար ժամանակ է, ինչպես դուք էլ նշեցիք, որ այս օրենքի արկայությունը ներդրված է մեր հասարակական կյանքի մեջ եւ հունի սամսից ծիվեր անընդհատ տարբեր միջոցներով եւ ձեւերով այս մասին խոսվում է։ Խնդիրը ուրեմն օրենքը կոչվում է կանանց եւ տղամարդկանց իրավա իրավա հավասարության մասին ապահովող իրավունքի մասի, եւ հավասար հնարավորությունների եւ հավասար հնարավորությունների, բայց աստեյության ինքը օրենքի բուն տեքստը մարմինը, այսպես ասած, չի համապատասխանում վերնագրին։ Ինչэл որ ուզենան կանել, միևնույն է՝ այդ մեկնաբանությունը կամ արկա կետեր օրենքուն չեն համապատասխանում եւ շփոթեցնող են դարձել եւ ինչ որ իմաստով էլ մի քիչ ծածկված բնույթ ունեն։ Վտանգը որտե՞ղ է։ Վտանգը գենդեր ինքը բառը, բարձ եւ բաց խոսելու համար ասենք, գենդեր բառը ինքը բազմաթիվ իմաստներ ունի։ Որոշակի եզրը, որ երբ այդ եզրը գործածում է, այդ յս նրբելի հետևանքները եւ արժեքն ունի եւ մենք համոզված ենք որ մենք մտածում ենք մենք, մեր բոլոր ուսունասիրություններով հանդերձ որ այդ բառին ներդրում այդ յեզրի ներդրումը որպես մտածողություն քննիր սոսկ տերմինը գործածել անցնելը չէ քննիր մտածողություն ձևավորելն է ներդնելը մեր կյանքի մեջ եւ փորձել դա պաշտպանել անունը դնելով կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության քննիր Ար պարզապես ճիշտ է, վտանգ այն է, որ արժե համակարգային խախտումը տեղ ունենում, ամբողջ մի մտածողության շենքը փլվելու։ Եվ ոմանք այո, շատ թեթև են նայուն, ասելով, որ հիմա բազմաթիվ այլ խնդիրներ ունենք, բազմաթիվ այլ հարցեր ունենք, տնտեսական հարցեր ունենք, գործազրկության հարցեր ունենք, արտագաղթի հարցերն ունենք, ամեն ինչը։ Սա էլ այդ հարցերից մեկն է, և մենք համոզված ենք, որ տնտեսությունը բաղը կկարգավորվի գործազրկությունը կկարգավորվի արտագաղթա այս կամ այն ճեվո կկարգավորվի եւ իրավիճակը ավելի կբարելավի բայց երբ մտածողության փոփոխությունը տեղի ունենում արժե համակարգային դա իդ չի դառ դա անդառնալի է լինելու ընթանում ավելի բարելստենք հա մտածողության երկրորդ բանը երկրորդ բանը որ ոսում եմ ասել ուրեմն Աստի ու ճան վերջի վերջը վերջին հաշվում, եթե այսպիսի հարցը դրված սեղանի, սա պետք է լինի լայն հասարակական հանդրության քննարկմանյութը, թող հանրությունը ինքը որոշի թե ինչ ուղությամբ ուզում իր քյանքը զարգացնել։ Եվ պարզապես չդրվի ինչ որ աստիճանի սեղանի վրայից եւ ներմուծվի այսպես մեր քյանքի մեջ։ Ավելի պարզենք, mm -hmm. վտանգը ո՞րն է, ե<li>հարցնեմ, այդ բարի գործածումը օրենքով, որ արդեն իսկ վտանգային է, որ դա ինչ մտածողություն է Իշ, փոխվում ինչն է փոխվում սրանք ամենապարզ բառերով կխոսեմ որ պեսի չմտնեմ գիտական terminների լաբիրինթոսի մեջ եւ մարդիկ վերջում ոչինչ չհասկանան ամենապարզ բառով ասեմ մեր ընտանիքում ծնված երեխան ինքն է որոշելու թե ինչ սեռի է ինքը պատկանելու ոչ ոք իրավունք չունի կենսաբանորեն արցանագրելու որ այս զավակը կամ այս երեխան այսինչ սեռին է պատկանում առական կամ իհական։ Եվ այսօր աշխարհում արդեն Եվրոպայում կամ տարբեր երկրներում կա հստակ երևույթ այդ քեզոք սեռի արկայության պայմանները։ Եվ նույնիսկ գենդեր բառը ինքը, երբ արտահայտում ենք, հա հարյուրավոր տեսակներ ունի արտահայտության, ցայնի տեսակ ունի, գույնի տեսակ ունի, ինչի՞ մանը, 1000 մի տեսակի դրսևորման երևույթներ ունի արտահայտության, կերպեր ունի։ Եվ շատ parts-ով սա սոցիալական սոցիալապես պայմանավոր, սոցիալական պայմանավորվածությամբ կամ ձեր գերովի սերը դառնում, սոցիալական տերմին է դառնում, սոցիալական wark է դառնում ներերություն։ Ուրեմն իր կենսաբանական վիճակից այլևս դուրս է գալիս։ Բաղ մեր տան մեջ մենք պիտի որոշենք, թե մենք ինչ ենք պատկանում։ Եվ ուրիշ ոչինչ, պարզ բարերով եթե ներկայացնեննեմ, եւ չեմ ասում դրանից հետո եկած տարբեր տեսակի հասարակական այլասերումները։ Եվ սա է ամբողջ խնդիրը։ Սրբազան, օրենքին նախագծի հեղինակը կառավարությունն է։ Ահա։ Ես չեմ հանդգնի, ցասկացի տակ առնել որևէ մեկի քրիստոնեական հավատքը, քրիստոնեական տաստյորակությունը, բայց տասվում է, որ կառավարությունը ստեղծում է ձեր զավակները, հա, եկեղեցու զավակները ստեղծում են մի նախագիծ եւ դուք բողոքի ակცია եք անցկացնում ձեր զավակների դեմ։ <laughs> ենք մեր զավակների դեմ եւ որևէ մեկի դեմ ընդհանրապես բողոքի ակცია չենք անցկացնում այլ մենք անցկացնում ենք մեր դժգոհությունն ենք հայտնում կամ մեր պաշտպանությունն ենք հայտնում մեր ընտանեկան շահերին մեր ընտանեկի ամրությանը մեր ընտանիքի ճիշտ եւ խորությամբ արտահայտված հոգեոր ինքնության դրսեւորմանը եւ ընդհանրապես ընտանեկան արժեքին մեր եւ մենք օգնում ենք համոզված լինել, որ այդ եղածը բարձապես հպանցիկ մի երևույթ էր, խորությամբ չքննված եւ հնարավորություն կա շտկելու ու Ես դրան պիտի գայ։ Եթե օրենքի հերինակները ովեր լինի հայ քրիստոնյաներ են։ Ինչի արդյուն կամ հետևանք է նման ծնունդը։ Ես չեմ ուզում ոչ բաներ վերագրել, որը Մոլորություն կամ, ուղորություն, կամ դրսի հովേഷ്, ազդեցություն։ Այո, ինձ թվում է, որ Հնարավոր է բազմաթիվ տարբերակներ են հնարավոր։ Ինչ թվում է, որ ընդհանրապես մտածողություն կա այսօր աշխարում տնտեսական մարտ դստեղծելու, տնտեսական նեակ աշխարհիկ մարտ դստեղծելու եւ հավանաբար այդ արժեկների པարտադրանքն էլ մեր երկրի վրա է դրվում, ինչ որ կերպով որոշ մասով այդ պատճառով այդ արժեկների པարտադրանքը նաե մեր կյանքներ դնելու համար, որոշ հավանաբար պարզապես ես ինչem ուզում մարդկանց բնութագրել որով ես, բայց, է զով, բայց չգիտակցվածության, անթուցության հետո անդրադառնալու է փորձել ու վերանայել այդ ամենը։ Եվ ըստ էության, որքան որ ես խոսել եմ, զրուցել եմ տարբեր աստիճանի մարդկանց հետ, այնց падգամավորներից, ըստ էության այնը բարձրն որ իրենք շատ խորությամբ չեն քննել հարցը, գոնե այդպես ասում են եւ Իմը հնարավորություն։ Դրամավարներին իմաստով համաձայն են, որը հետո հիմնի շնորհարություն, շնորհարություն եղավ, ինչ որ փոփոխություն եղավ, չէ, այդ գենդերտերնեցումը ոչինչ չի ասում, անկեղծորեն եմ ասում, փոփոխությունը ինքը բառի megenabանությունը հանել տեքստից, ոչ թե ընդհանուր տեքստի բովանդակությունը փոխել։ Եվ մենքը ո՞ պարզապես առաջարկում ենք, եթե կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության մասին ենք խոսում, եւ կարծում եմ այստեղ ոչ ոք ասելիք չունի թե լիբերալները, թե պահպանողականները, թե սոցիալիստները, թե կապիտալիստները, ով կուզեք։ Կարծեմ որևէ մեկը խնդիր չունի այս հարցի հետ։ Որեն պետք է օրենքում շատ հստակ կերպով գրել սերը, սերի խտրականություն կամ ինչ որ կա համաժեք, կամ կանոնց եւ տղամարդկանց իրավահավասարություն։ Վերջ, որբեսի միջազգային օրենքներով եւ այլն, մենք եւս պարտադրված չեն լինենք դա ընդունելու, որտեղ քան մակի օրենքները եւ այն ընդհանուր ծրչակը գրել բոլոր այս ամբողջ միջազգային պայմանագրերի ղարտավորության տակը նաեւ Հայաստանը որеве բան Դուք Արևմտյան հովեր եք նշмарում ես Այո, ինչու՞ չէ, արևմտյան հովեր եմ նշмарում եւ նորից եմ ասում, ընդհանուր մտածողություն կա այսօր արևմուտքում, Եվրոպայում եւ այլուր աշխարհիք մարդ տնտեսական էակ ստեղծելու։ Այսինքն Մարթը իր աստվածային պատկերից զրկելու Մարթուն դարձնելու զուտ տնտեսական էակ գործիք, որը կաշխատի դราม շահեցնելու համար եւ իր ռոբոտիկ կյանքը ամբողջ կապրի։ Եւ սա է Մարթու արժեքը այսօրվա ընդհանուր պայմանը, երբ նայում ենք, եւ ես շատ եմ խոսել սրա մասին վերջերս, երբ նայում ենք Մարթու իրավունքի բաժարարձակեցումը, որ հասցվում է կրոնի աստիճանի, ասենք բաժարձակ Արժեքը դառնում Մարթու Իրաւունքը այն իմաստով որ ամեն ինչի վրա գերեշխումը Մարթու Իրաւունքը որտեղ ստորակայվածը Մարթու պատասխանատվության գիտակցությունն է։, է, գիտակցություն է. Սա շատ լուրջ բախում է տեղի ունենում այսօր աշխարհում։ Անցյալ անգամ մեկը ասաց, որ բայց Իրաւունքը նաև պատասխանատվություն ենթադրում է։ Ենթադրում է այնքանով, որքան դու ստանձնես այդ պատասխանատվությունը գործելու։ Բայց այսօր տեսնում ենք որ այդ չկա այդ պատասխանատվության զգացումը կա ինչ որ բան անելու իմ իրավունքը հաստատելու եւ անցնելու վրայից ուրեմն անհատից անձից մարդը դառնում է անհատ եւ չեմ ուզում նոր եց, այդ փիլիսոփայության տեսական սխոլաստիկ բաների մեջ ինչպես մեղադրում են մեզ շատ հաջախ մտնել բայց ուզում եմ ասել որ այսօր ընթանուր այդ, այդ շարժման մեջ նաեւ հայաստանն է ընկած եւ մեր խնդիրը մեր արժեքները պահպանել եւ պաշտպանել Եվ փորձել գոնե ինչ որ ձևով այս հոսանքը կասեցնել։ Ա Այդ առումով Եվրոպան քրիստոնեական հավատքի առումով արժե համակարգային սխաճանապարով է գնում։ Թողածը Եվրոպան արդեն երկար ժամանակ է որ գոնե ալևս այդ եվրոպական բարձրագույն քրիստոնեական խորը արժեքի չեմ կարծում, որ ներշնչողի եւ գրողն է Եվրոպան։ Այսօր մեր վերլուծությունները ցույց են տալիս որ Եվրոպան թաղվել է աշխարհի կզգացումների մեջ եւ չի գրում այлевս եվրոպան։ Մարտու եվրոպական ինքնության բացատրությունը շատ դժվար է այսօր, ինչպես կարող ես բացատրել եվրոպայի ինքն ու առաջ շատ པարզ էր։ Քրիստոնյա է եվրոպա էր իր բոլոր ճապանիշներով, այսօր այլտեղ չի, այսօր բնականաբար այլտեղ չի։ Այսօր տեսնում ենք զանազան կրոնների աճն ու զարգացում։ Ես ոչ քննադատում եմ դրանք, ոչ էլ մեղադրում։ Բար զիրավիճակի վերլուծությունն է ցույց տալիս, որ այսօր օրինակ շատ մեծ հետաքրքրություն կա մահմեդականության նկատմամբ։ Այսօր տեսնում ենք, որ մարտիք Եվրոպայում, Ամերիկայում, Արևմուտքում ինքնաբերաբար մարտիք ինքնության կորուստի մեջ են, հոգևոր ворթության մեջ են մարտիք։ Փնտրում են այդ ինքնության վերականգնումը փնտրում եւ ուր են գտնում տկար քրիստոնեության մեջ չեն գտնում գտնում են ուժեղ մահմեդականության մեջ որ մահմեդականությունը միք թողթող ու միք համակարգքում որ արժե համակարգում մենք ավելի շատ հա է էլի արժե համակարգում այո մա ինչպեսին դա այլ է բայց խոսքը ավելի շատ այս գենդերային հավասարությանն է վերաբերում չգիտեմ միասը ռամուստություններով այդ կարգի հազարումի բաներ այս առումով եվրոպային արդեն զարմանալի չի հա բացարձակ նույն մարդու իրավունքն է ինչպես կուզի այնպես կապրի verchatsav բացարձակ զարմանք չի հարց ու նույնիսկ կարող եմ ասնայեն ասեն այս հետամնացներով ովքեր են, ինչու են այսպես անում։ Դուք ինչքան տարի եղել եք Կանադայում։ 10 տարի։ 10 տարի Կանադայում։ Պահպանողական երկիր է ինքը, եւ այս հարցերը ինչպես էին այնտեղ կարգավորում։ Կանադան ինքնաբերաբար պահպանողական երկիր է, էլ եւ ինչ որ իմաստով այո, նաեւ է իրենց հասարակական մտածողության մեջ, բայց դարձյալ Արևմուտքն է իր արժեքները որոշակյալ որ ընդ телադրում է եւ այսօր դարձյալ մարտու իրավունքի փաստարի ներկո այս խնդիրները ամբողջությամ դրված են եւ հասարակությունը կարելի ասել 2 ամսի է բաժանված, բայց եւ գանգատողներ բողոքող խորը պահպանողականները գոյություն ունեն եւ նաեւ չափազանց լիբերալները կանադան առաջին երկրներից է հավանաբար որ օրինակ միասեր ամուսնությունը վորակեց որպես ընտանիք հը զան անտունելի էր եւ այդ ծիրիցներս ու ուզում եմ ասել որ չափազանց լիբերալ ազատական նաև մտածողությունն է արկավում մինչեւ 60-ական թվականները կաթոլիկ եկեղեցին իշխող դիրք ուներ կանադայում այսօր այլևս այդ իրավիճակը փոխված է 60-ական թվականից այսօր լավ մեջ խնդրին կանք հիմա Ելա, բوروքի ակցիա նամակը փոխանցվել հա կառավարություն միգուցե հնարավոր լինի այս օրենքի ընդունումը քաշեսնել, բայց հարցը դրանով լուծվում է, չէ՞ որ միայն օրենքով չի, որ կարկավորում է ամեն ինչը եւ ինֆորմացիոն հոսքը ամենատարբեր հատկապես հիմա տեղեկատվական տեխնոլոգիաների տարում այնպես մի հոսք է այդ ինֆորմացիայի, որ դրա դեմ ինչպես է, ինչպես կարելի արդնել։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Եվ շատ ճիշտ բնութագրումներ տվեցիք։ Այսօր մի դաշտ է ծտեղծված, որտեղ մարդը անպաշտպան է, ճապազանց անպաշտպան է, որովհետև տանը նստած, ճուզենալով էլ այդ հարցակում, այդ վիրուսը, այսպես ասած, գնում է ընկնում է իր իր օջախը։ Եվ մեթոդները, միջոցները ինչ են, անկեղծորեն այս մասին չեմ կարող ասել, բայց գոնե մենք պիտի փորձենք ակտիվ կերពով նույն մեթոդներով, նույն միջոցներով, ինչ որ այսօր զանգվածային լրատվամիջոցները, ինտերնետ եւ այլն այլ սոցիալական ցանցերը, փորձենք ընդհանուր առմամբ մեր գողապահները տարածել, այսինքն դա մի միջոց է, դա մի խողովակ է, որը կարող է նաեւ բարի գործել եւ մենք պիտի փորձենք այդ նույն մեթոդները, նույն միջոցները, ինչ որ կիրառվում են, դեպի բարիկը դարձնել։

պաճառների վերաբերյալ մեր որոշակի կողմնորոշումները հայտնել, պաճառների վերաբերյալ վերլուծությունները։ Лав, այս դժգոհությունը նշված օրենքից հոգեորականների դժգոհություն է, թե եկեղեցու պաշտոնական դիրքորոշում։ Նայեք, եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը ասելու լինենք, ուրեմն ես երբ նշանակվեցի։ Այդ դեպքում ես պիտի ասեմ, ինչու պաշտոնապես չեք դիմում կառավարության։ Այո, այո, ու ես հիմա կասեմ, երբ նշանակվեցի գեոպարայրապետի օրտնությամբ ուրեմն եկեղեցական հայցակարքային հասարակական հիմնադրույթներ գրասենյակի տնորեն ճիշտ էր գեոպարի տեսիլք եւ միտքը որ այս գրասենյակը դառնա առաքելություն եւ կարողնա հայ եկեղեցու դիրքորոշումը կեցված կտեսակետ դիտնել զանազան հասարակական հարցեր issues որ այսօր տվյալ պայն կարճ ժամանակով մեր հասարակությանը ուզում են բայց ավելի երկար ժամանակով կեցված կհայտնում դիրք մտածողությունը այ եկեղեցու դավանական միտքը փոխանցելու եթե դրանով է զբաղվելու շատ կարևոր բաներ, իովհետև շատ հաճախ հանրային ժողովությունների ժամանակ լսվում է հարցը, իսկ ինչու է լռում եկեղեցի։ Այո, ճիշտ դիմա նորից եմ ասում, կարդ ժամանակով եւ երկար ժամանակով։ Մեկը փաստաթղթային, մեկը ուղղակիորեն կեցվածքով։ Ուրեմն ճիշտ այս նպատակով է որ այս գրասենյակը վեհապարը հաստատել է այդ տիպ տեսիլքի մեջ։ Ուրեմն մեր մենք հունիսի ճիշտ երևի 19-ն էր կամ 20-ն էր, հիմա թվականը ամ չհիշում։ Այս հենց ճիշտ առաջին խոսքը եղավ այս գենդերային հավասարության, խտրականության եւ այլն օրենքի մասին մեր կեցվածքը հայտնելու եւ դա հասարակական հիմնադրույթների գրասենյակի անունով եղավ, որը եկել Մայր աթորից։ Երկրորդը եւս եղավ, որ փոփոխված որ օրենքի մասին եւ առաջարկել դրա այդ միասին, եւ նույն ժամանակ մենք Ա, պատրաստում ենք զանազան աստիճաններով խոսել, բանակցել, հասկանալ, ներկայացնել մեր տեսակետը հատկապես աջակամավորներին, մեր որովհետեւի ամեն ինչը ստակ լինի, ճիշտ ճանապարհով գնա։ Իսկ ողոքը ուղղակի ինքնաբուխ կամ ծույց է, այսպես ասած, mm -hmm. ինքնաբուխ եղած մի երևույթ է, որ եկեղեցինը այն եկեղեցին, որը այն մարտիկ, որոնց եկեղեցին կրող են, եկեղեցին ը ոչ կողքն են, ոչ շուրջն են, իրենք ուղղակի դերողն են, դարժակի կրողն են այդ հոգեվորի, իրենք են եկեղեցին ներկայացնում եւ բնականաբար որոշ եկեղեցականներն են մասնակցել ուղղակի ծույցի համար։ Հասկանալի է։ Ցուցադրության։ Հասկանալի է վերանելունքը այսօրենք նկատմամբ գոնանց եւ տղամարդուց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովման մասին, իսկ ինչպեսին է եկեղեցու վերաբերմունքը պատրիարեստական կամ ավելի կոնկրետ բարով ասեմ, հա, արհortների վերաբերան, հատկապես որ վիճակագրություն կա մտահոգիչ սպիտակ վիճակագրություն, որ սերով պայմանավորված շատանում է այդ տիպը։ Ուրեմն ընդհանրապես արհեստական ընդհատման մասին եկեղեցու մտածողությունը զեվավորված կեցված չկա հիմա, բայց ընդհանրապես մերժելի է։ Եվ միայն մեկ դեպքում, երբ մեկ դեպքում է ընդունելի, երբ վտանգ է սփռնումը մորը, այսինքն մոր վտանգ սփռողը պարագայինն է, որ միայն ընդունելի է թեպետ նորից ողբերգություն է, շատ խորը ողբերգություն, բայց այդ օդ անդերց մայրը իր զգացմունքային, իր սիրո, իր զանազան այդ ներքին հոգեվոր կապով արդեն վրոշակի շրջանի մեջ ապրում, իಷ್ಟեր պատուղը ունի դա։ Ուրեմն մոր առողջությանը սպառնող վտանգի դեպքում է միայն որ արեստական ընթույլտվությունը կամ ընդհատումը ընդունելի է։ Երկրորդ գալով ձեր նշած մատնանշած խնդրին սերի պտղով պայմանավորված ուրեմն սելեկտիվ աբորտները սա այլ նորից այդ ընթանուր արեստական ընդհատման խնդրի միջից է դուրս գալիս և, եւ մի տեսակ էլ դառնում է նաեւ իր բազմաճալը ինքը եւ սա առաջին հերթին կարծում է, որ մտքով, մտքով, է, է, մասան, եմ որ եկեղեցու մտկով եւ հոգեոր հասկացողությամբ մարտաбаնական մտկով առաջին հերթին աստվածահայությունը պարզապես հանցագործություն, մեղքը մեծ մասամբ աստծո դեմ եւ մարտու դեմ առաջագործեն դեն եւ հատկապես այս պարագան երբ խտրականությամբ է դա կատարվում աղջիկներին ոչնչացնելու պարագան ես չեմ խուսա խուսանվում եմ սoverline գործածելու սա ցույց է տալիս նաեւ մեր վերաբերմունքը մեր ունեցած մտածողությունը մեր հասարակության մեջ նաև կնոջ դերի մասին եւ եկեղեցին քաջալերում է կնոջ դերը հավասար սկզբունքի վրա տղամարդու հետ որովհետեւ Աստված մարդուն կին եւ տղամարդ ստեղծեց իր պատկերով եւ նմանությամ ոչ առաջ ոչ հետո ոչ ցած ոչ բարձր եւ սա է ամբողջը ես լավ քանի որ այս թեմայի մասին խոսենք ես կկցեմ արիթը եւ հերոսատոնների տեղեկացնեմ որ այս թեմայով աբորտների թեմայով բավական հետաքրքիր քննարկում է եղել երկրի մեդիա հերոսանգերությունում բարձրագույն հաղորդաշարի շրջանակներում, որը կարող եք դիտել վաղը ժամը 21:40-ին։ Սրբազան, մենք հաղորդման ծավալի ենթադրում են նաև հարցեր սոցիալական ցանցերից, հիմա այդ հարցերը կամ իրական հարցերը վիրտուալ տարածքից։ Սասուն Մանուկյանը արտվում է դուք եւս այն կարծիքին եք որ ով հայ առակելական եկերեցու հետը որ չէ ուրեմն հայ չէ նկատյունի հայտ մի հասկացալ բայց գուզում եմ մի քիչ ինչév Սասունի Սասուն Մանուկյանի հարցին պատասխանել եք ուզում եմ մի փոքր շատ կարճ նախաբան անել նախ տերասուղիկի հարցազրույցից է որ սա այսպես ծակելը ուրեմն դա գրեթե 1 տարի առաջ արված խոսքեր հartzազուրց էր դրված, եթեր գնացած եւ այլն։ Եվ հիմա այս օրերին 1 տարի հետո հանկարծ ինչ որ ձևով շրջանառության մեջ է դն։ Դա ինձ համար հարցեր է առաջացնում, որ ինչու եւ ինչպես։ Ինչու էս 1 տարին հանկարծ որով է ձևով խնդիր ճեղավ, չառաջացավ եւ այ հիմա հանկարծ շրջանառության մեջ է դրված եւ այլն։ Ես ասեմ ձեզ, որ նախ դա terror անձնական կարծիքն է ինքը կարող դրա բացատրությունը վստահաբար տալ եւ անկախ նրանից ովքեր կընդունեն, ովքեր չեն ընդունի դա, պարտավոր են հարգելու որևէ մեկի կարծիքը պարտավոր։ Ես նայել եմ, հետևել եմ ամենա տարբեր տեսակի հայոյանքներ, չգիտեմ վիրավորանքներ, ինչ ուզեք կամ աշտեղը, բայց որևէ մեկը բանական կերպով չի փորձում դրա հետ վերլուծությունը կատարել, որովի մեկը չի փորձում ուղակի բանը խոսության մեջ մտնել։ Հիմա ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ առիդնել չեմ ունեցել խոսելու իր հետ, շատ նզանազան իրավիճակներում գտնվում է բարձր։ Ես կարծում եմ, որ իր մտ միտքը այն էր, որ ընդհանրապես պատմական փորձով Yerevan-ը, որ մեր այսպես ասած ազգային դիմադրողականությունը ցուլացել է կամ տկարացել է, երբ հայ եկեղեցին որպես ինքնության մեծ կամ փոքր իմաստով ինք ինքնության գերողը երբ հայ եկեղեցուց որոշակի իմաստով դուրս են գտնվել մարդիկ ես անձնապես չեմ կարծում որ հայ լինելը եւ քրիստոնյա լինելը սրանք նույն հարցության մեջ են մտնում այո հայերը քրիստոնյաներ կարող են լինել բայց հայերը կարող են լինել նաեւ աթեիստներ հայերը կարող են լինել նաեւ զանազան այլ ուղղության հետեւողներ մենք չենք ազգային խտրականության կամ այսպես կոչված հալածանքի եւ ինքվիզիցիայի չեն ենթարկում ոչ մեկին։ Իմ խնդիրն է կարողանալ մարդուն իր աթեիստությունից կամ ագնոստիկ լինելուց կամ այլ հավատքեր դամանակի լինելուց ուղղակի առակելական գործունեության ծավալը եւ փաստել, որ այո, մեր ինքնության աղբյուրը, վկայարանը, մեր ինքնության կրողը հայ եկեղեցին, ես հավատում եմ այդպես։ Եվ ոչ միայն հավատում եմ Եվ չէ մերժումյսի հայ լինելու ծնված լինելու հայ իրավունքը բացարձակ դա չեմ կարծում որ ինձ Պետք է մյուս հարցերին մի փոքր ավելի հակիրճ որովհետև ժամանակը շատ ժամանակը խնել Հովանես Արմենوئի բուն քրիստոնեությունից բաժանվել են տարբեր եկեղեցիներ ինչու նրանցից մի մասին ճանաչել որպես եկեղեցի իսկ մի մասին վիրավորական աղանդ անվանել երկրորդ մեր եկեղեցին ունի պատմական մշակութային ազգային արժեքներ իսկ ու նրա հիմնական առանցքային արժեքը հավատք առ Աստված քրիստոնեական ապրելակերպ հոգևոր հավատքային պահանջների բավարարում Կարո՞ղ եմ չպատասխանել այս հարցին, որովհետև նախ շատ մեծ հարց է եւ իսկապես քննարկմանյութ է։ Հայ եկեղեցին իր ամբողջ ծերության կրում է թե հավատքի թե բացարձակ աստո արժե համակարգի աստվածային նմանության ճանփորդության, սա լուրջ խորը հարց է։ Չգիտեմ որտեղից է վերծված այսպիսի հարցը։ Ես հարգում եմ իր հարցի իրավունքը, բայց չեմ կարծում, որ այս հարցը Իրականության այդ ագրեսիոնի որևէ ձևով։ Կներեք, շատ լավ։ Գևոր Քեյան, <-Keyan> ինչու՞ հակելական եկեցին երբեք հանդես չգալիս Մարդու իրավունքների պաշտպանման կոչերով, երբեք չի տեղտարտում Խաղբանտարկյալների արկայությունը, երկրում terrorvelin ուժեղ կերպով աջակցում է կենդերային անհավասարությանն ու ազգայնամոլությանը։ Գևոր Քեյան Վարշավայից եկրում։ Ես էլ չհասկացա։ Հայեր եկեցին իր հոգևոր խնամքը տարելը բոլոր Խաղբանտարկյալների կոչված կամ նրանց որոնք բանտերում են եղել այս կամ այն պատճառով որևէ ձևով եւ այդ բանտային ծառայությունները մենք որոշակի դերពով տարան ու եւ ըստ էության հայ եկեղեցու խնդիրը չէ որոշել թե ովը քաղբանդարկյալ ովը քաղբանդարկյալ չի գույությունը պետական համակարգ, պետական տվյալի իրավական համակարգ եւ այնտեղ է լինում բայց հովական խնանքը բոլորի նկատմամբ տեղի ունեցել է Մարի Մերտխանյան, բացի եկեղեցական խարոզները հայոց եկեղեցին գործնական ինչ քայլերով կփորձի ավանդաբարության եւ այլասերման առաջքը առնել։ Մեր երիտասարդներուն ինչպես կմոտենակ։ Մենք որևէ մեկի առաջքը առնելու հարց ունի հայ եկեղեցին։ Հայ եկեղեցին իր խարուսչությունը, որ ցավալումը, իր հասարակական սոցիալական ծրագրերն է իրականացնում եւ իր ժողովրդի կյանքի մեջ խորցումը որոշակի օրենք տարածել ճշմարիտ եւ ուղղափար դավանանքը մեր տիրոջ քրիստոնեության եւ երիտասարդների նկատմամբ էլ բնականաբար երիտասարդությունը մեր շարժող դինամիկ ուժն է եւ ես փարք ածսը որ այսօր տեսնում եմ եկեղեցինում բազմահազար երիտասարդություն որոնք ուղակի հոգով լծված եւ մեծ հավատքով եւ նաեւ ազգային ինքնության արժեքները գրող երիտասարդությունը, փայլուն երիտասարդություն։ Հիկսոս Արթուր, ինչպես եկեղեցին համատեղում աստծո զավակների մարդկանց ազգերի հավասարության գաղափարը, որևէ ազգի աստված ընտրյալության գաղափարի հետ, եւ արդյոք մեկ այլ ազգի ղերակայությունը կարող զորով որևէ կառույց իրավունք ունի իրեն ազգային անվանելու։ Հասկանալի է, այս այս բոլորը գրեթե էս ամեն օր տեսնում եմ սոցիալական ցանցերում զարմացած եմ ուղակի մարդկանց վերլուծություններից բայց խնդիր չի ամեն մեկի իր վերլուծությունն ունի իր իրավունքն ունի խոսելու ուրեմն մեր եկեղեցու ազգաստեղց պետականաստեղց լինելու հանճարը Ոչ մի ուրիշ հաստատություն չի կարողացել ունենալ եւ չի ունենա։ តա դժբախտություն է, թե բարեբախտություն է, թող ամեն մեկ ինքը որոշի։ Բայց երբ նայում ենք Մովսես Եպիսկոպոս Խորենացուն, ես ուրիշ բան չեմ ուզում ասել։ Եվ Քրիստոնյա Խորենացին, երբ պատում է մեզ հեթանոսության մասին, Քրիստոնյա Խորենացին կյանք է տալիս հեթանոսներին։ Եվ սա խոսում է մեր կենսագրության մասին։ Այն մեծ եկեղեցի ու խորը մտածող եկեղեցու մասին, որ մարդուն իր կենսագրությունից չի զրկել, երբեք չի զրկել։ Եվ խորենացին մեզ գներեք, խորենացին մեզ տանում դնում, դնում է ընդրյալ ազգլինելու ճշմարտության մեջ։ Որիշ ոչ մեկտեղ, այնտեղ, որտեղ ընդրյալ ազգլինելու բացարձակ գաղափարն է նշվում և արեստական աչից ծախից վերցնել, ընտրյալ հրճակել, առանց իմանալու առ ինչի մասն են նույնիսկ խոսքը։ Ցավում եմ դրա համար եւ հրավիրում bumps, եմ, եմ որպեսի մարտիկ մի քիչ ավելի խորության, բաղուտքով, վերլուծությամբ, խաղաղությամբ, փաստերի համադրմամբ Մի քիչ ավելի լավ ցանոթանալ պատմությանը վերջը իրենց եզրակացությունները անեն։ Շնորհակալություն։ Եվ վերջին հարցը մեր ժամանակն արդեն սպառվել է։ Քրիստինա Մակարյան, ինչու եկեղեցիները ամուսնության կնքման թուղթ չեն տալիս եւ եւ հիշողության համար եւ փաստացի եկեղեցու ժաբակների եկեղեցում հովարիտակ ամուսնացած լինելու մասին։ Դա միայն կատարումի մեջ միածինը, չէ, տալիս են բոլորն էլ, տալիս են։ Այո, ես գիտեմ, որ տալիս են, քանի տարբեր տեղերում եղել է։ Եվ կարող եք դիմանալ, որ եկեղեցին որ ամուսնացել եք։ Դիմեք սիրելի Քրիստինա եւ վստահում որ կտերվի ձեզ վկայական։ Սպառուհի մեր ժամանակը շնորհակալություն հայտնում եմ։ Շնորհակալություն ձեզ նմանապես շատ շնորհակալություն։ Այսքանը սա երկրորդ արծա ծրագիրն էր Եզրուստի մէի եկեղեցական հայեցակարգային հիմնադրուիտների գրասենյակի տնորեն Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի հետ լավ նյութացեք։